Արդեն 5 օր է քննարկումներ են, դատաքննություններ, ինչ տպավորություն ունեք եւ արդյոք մինչեւ հուլիսի 4-ը հնարավոր է ավարտել։ Հուլիսի 4-ը, մենք պարտավոր ենք մինչեւ հուլիսի 4-ը ավարտենք այս խիտ ռեժիմով աշխատանքը, լարված աշխատանքը, դրանով էլ պայմանավորված է, որ մենք մինչեւ հուլիսի 4-ը, դա վերջնաժամկետն է, պետք է որոշումը հրապարակենք։ Պարոն Դիլանյան, Գաղտնի փաստաթղթեր ենք ուսումնասիրել։ Ամբողջ նիստն է այսօր դռնփակ անցնելու։ Չէ, միայն այդ գաղտնի փաստաթղթերն ենք ուսումնասիրելու, միայն այդ գաղտնի փաստաթղթերը ուսումնասիրելու համար մի փուլը, մի հատված է այս դատավարության, փակ դռների ետևում է լինելու։ Միայն դատավարության մասնակիցներն են մասնակցելու եւ դատավորները, վերջ։ Պարոն Դիլանյան, երեկ Սեդա Սաֆարյանի հարցից հետո դիմողները հայտարարեցին, որ քաղաքական հայտարարություններ են հնչում բարձր դատարանից, դուք ինչպես կգնահատեք։ Ես արդեն իմ գնահատականը տվեցի նիստի ժամանակ, եթե հիշում եք։ Ես ասացի, որ դատավորի պաշտոնի գործի հանգամանքները պարզելու պարտականություն ունի եւ լիազորություն ունի Սահմանադրական դատանի մասին օրենքի համաձայն, եւ դա նշանակում է, որ դատավորը ավելի ակտիվ մասնակցություն է ունենում պրոցեսում։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։